Ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրվան և բարեկենդանի տոնին նվիրված Թումո Արցախի թիմի կողմից կազմակերպված միջոցառումը հին հայկական ավանդույթները պահպանելու և դրանք հանրությանը ներկայացնելու խորհուրդ ունի։ Բարեկենդանին նվիրված նման միջոցառում Թումոն առաջին անգամ 2016-ին էր կազմակերպել։ Կենտրոնի ղեկավարի խոսքով իրենց աշխատանքի հիմքում ազգային մշակույթի պահպանումն է։ Հատկապես այս մերիկվա իրականության մեջ ինչ որ Արցախում ստեղծվել է, փորձենք իրար հետ շփվելով, միասին խաղել խաղալով, կինո նայելով, հեքիաթները Թումանյանի լսելով, չգիտեմ, այս դիմակները պատրաստելով բարեկենդանի ոճով, միասին լավ ժամանակ անցկացնենք, լիցքաթափենք, ծրվենք ու վերիշենք մեր ֆրոժը մեր ավանդական միջոցառումները, որ ժամանակին իրականացվում է։ Շուշիի Ստվերների թատրոնի բեմադրող նկարիչ Արտակ Պողոսյանի թեմատիկ աշխատարանների մասնակիցները գունազարդել են հայկական ավանդական հերոսների պատկերներ, պատրաստել բարեկենդանը խորհրդանշող տիկնիկներ ու դիմակներ։ Մենք աշխատարանին ստեղծանք երկու կերպար՝ ուտիստատ և պասպապ։ Պասպապը ուրան պարկերում քար էր տանում, հանցվեր եթե մարդ ուրան փիսա պահում, քար ավտա, իսկ ուտիստատը ինքը ասո խոսող կինա, այսինքն ինքը եշում չի պասա, պաշի ինքը ասում ա կերիք խմեցիք։ Ուտիստատի և պասպապի կերպարները գունազարդել են միջոցառման մասնակիցները, այդպիսով նրանք իրենց անմիջական մասնակցությունն են բերել օրվան նվիրված տոնակատարությանը։ Մենք փորձում ենք մեր ուրույն դերը ունենալ այս փոքրիկ տոնի մեջ, այսինքն մենք փորձում ենք մեր ձիրքը, մեր շնորը ուղել տոնը ավելի գեղեցկացնելու համար։ Նկարչության միջոցով մենք փորձում ենք մեր ուրույն մասնիկը ներդնել դրա մեջ։ Արցախի 71-օրյա շրջափակում նազդել է նաև Թումո ստեղծարար տեխնոլոգիաների աշխատանքի վրա։ Ավելի քան 30 համայնքից Թումո այցելող ուսանողներ վարելիքի խնդրի պատճառով հաճախ չեն կարողացել կենտրոն հաճախել, ոչ լիարժեք ձևով, բայց այնուամենայնիվ աշխատանքը շարունակվել է։ Հոսանքների անջատումները, գազերը, տակ ջեռուցման խնդիր, ամեն ինչ կա, բայց բոլորի հանդեպ, այսինքն բոլորի դիմաց նաև կան ինչ-որ լուծումներ, որոնք փորձում ենք անենք, հանուն նրա, որ չկտրվեն ուսանողները ու չգիտեմ, այն բլոկադված իրականությունը, որ կա, դա տանն է չշարունակվի։ Միջոցառման ընթացքում կազմակերպվել են նաև տոնին հատուկ խաղեր, ավանդական պարեր, կինոդիտում։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օռ Լրատվական։